100 անվանի իրավաբաններ Հայաստանից, Սփյուռքից ու Արցախից մասնակցում են իրավաբանների համահայկական երկրորդ համաժողովին։ Նախաձեռնել են Սփյուռքի նախարությունն ու իրավաբանների համահայկական խորհրդաժողովը Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ։ Սփյուռքի նախարարը նախ ընթերցեց Սերժ Սարգսյանի ուղերձը։ Նախագահի խոսքով պատահական չէ, որ հայ իրավաբանների ուշադրության կենտրոնում են Հայոց ցեղասպանության իրավական հիմնախնդիրները։ Նրանք տեսական ու գործնական մասնակցություն են ունենում դրա միջազգային ճանաչման գործընթացին։ Հրանուշ Հակոբյան իր հերթին նկատեց, որ 100-րդ տարելիցին չափազանց կարևոր է ոչ միայն մեր պայքարի նոր թափ հաղորդելը, այլև այն առավել կազմակերպված ու գիտական հիմքերի վրա դնելը։ Անհրաժեշտ է որոշել նաև մեր կորցրած մշակութային արժեքների, կրթական եւ այլ հաստատությունների իրավահաջորդներին եւ համապատասխան իրավական հայցեր ներկայացնել դատարաններ։ Բանախոսները նկատեցին, որ մարտահրավերներին դիմակայելու համար կարևոր է միջազգային իրավունքի երիտասարդ մասնագետների պատրաստումը, ովքեր կստանձնեն հարցի իրավական քննարկումը միջազգային ատյաններում։ Համաժողովը կխթանի նաև որ ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ ստեղծված պետական հանձնաժողովը եւ Սփյուռքում գործող տարածաշրջանային հանձնաժողովները առավել արդյունավետ գործեն։ Մենք պետք է զգայական դաշտից անցնենք մասնագիտական պրոֆեսիոնալ լուրջ մտորումների, քննարկումների և կարողությունները իմի բերելու դաշտ։ Քննարկվեցին նաև միջազգային ատյաններում հայդատի իրավական լուծման հարցը բարձրացնելու նպատակահարմարության, պահանջատիրության ձևակերպման, համարժեք գույքային և տարածքային փոխհատուցման, հետևանքների վերացման և այլ հարցեր։ Պատմության այն ժամանակահատվածը, երբ որ խոշում էր խորհրդային միություն, մենք հնարավորություն չենք ունեցել մեկտեղելու հայ ժողովրդի ներուժը, այդ թվում նաև իրավական ներուժը և պատշաճ պատասխան տալու։ Համաժողովի աշխատանքները կշարունակվեն նաև վաղը։ Թերեզա Կադայվչյան, Ցոլինե Միքայելյան, ժամը լրատվական։